դեպք Երևանյան մոլերից մեկում։ Տանջվում են հոգիս, չկաս կողքիս, մենք մեր մեջ են համայստես, ուզում եմ մեջ ու գրդեն հենքի մեծ, աստանքի հետք։ Որես տարվա նոր տարին վաբշե մեշկից խփեց աղբերար, այս ինչ անսպասելի եկավ են, չեն սպասուն մի սուրոյի նման թակես դուրս, ես էլ է մարդի ութի ծախսերից, մարդի ութի պարտքերից չպրծած արդեն նոր տարի, ես ես չեմ կարա, ես մենակը չեմ ձգի ես պարտքերի մեջ, ես պիտի դիմեմ վերին ուժերին, խնդրում եմ աստված ջան, կներես, բայց պտի կանչեմ կլեպին, կլեպ! Կանչվում է կլեպ! Չկանց կողքիս, այում է կեզ չեն տանայստես, ուզում է պես, կրդել են հետի մեզ, ասպարկի մեզ! Կլեպ ջան, դու իմ մուրաբա աղբեր, դու իմ են մանդարինի վրի են սպիտակները հանած են մաքուր մանդարին աղբեր, քաղցեր աղբեր, աղբոր էդ պիտի օգնես, դու վաբշե ես նոտարվա դվիժինիները վերջացրել ես քո։ Ցավը տանեմ աղբեր ջան, իհարկե մեռնեմ ջանիդ, ամեն ձևով էլ անում ենք աղբեր ջան, ես մեռնեմ քո արդարացված գոյությանը, ցավը տանեմ, ինչ պետք է արվելա մնացելա եղունգներս ղրգեմ կդրեն։ Ցավը տանեմ, եթե դու քո գործերը վերջացրել ես։ Նո, եղունգներս կդրեն, հետո էլի աղբեր ջան, կասեմ վերջացնեմ, որովհետև այնքան երկար քորելուց ուղեղս վնասում եմ, էլի գնա։ Ցավը տանեմ, եթե դու ուրեմն վերջացրել ես քո գործերը, կարող ես աղբոր հետ օգնես, ես նոր տարվա նվերները առնենք, կնիկս մի հատ ցուցակա տվի, որ նվերները պետք է առնենք, չեմ իմանում ինչ անեմ աղբերես։ Օգնեմ աղբեր ջան, ասա ինչ ավելի։ Ապես սկսեք, ուրեմն կնոջես նվերից գրելա, որ ինքը ձմեր պապուց ուզում է ներքնազգես։ Տրուս արձի էլի։ Մեռնեմ ջան, հոպար ասենք ներքնազգես ինքնս ներքին բանա, որ ասենք չեմ ուզում էլ այդքան խորը մտնեմ ձեր ընտանիք, ցավը տան։ Ես բան չկա, ուղղակի ուզում եմ գիտես ինչ անենք, քանի որ իմ ոնց որ էդի իմն ա, ես մի քիչ ամաչում եմ էլի, դու մտնես ոնց որ հավաքես ընդից բերես, ես ժոգ եմ էլի, որը կարելի ա վերցնեն։ Արա մեսո պիկեսի չես ասում արա, կռիշկետ կորցրել ես այ ֆլոմ։ Խի ախպեր։ Ցնդել ես արա անգեր ջան արա։ Ես այդպես բանի ձեռով կկպնեմ մեսրոպիկ, որ դու ունձը գիտես, ես երբեք տարուսիկի ձեռով կպաս, կամ արա մեսրոպիկ արա, դու ունձ ինչ է տղս դնում արա, դու գիտես ես լև եմ գնում արա անգր ճան, պետով եմ իչստում արա։ Դու մի ինձ ասում ես մտի ինգեր, այդքան վեկլ։ Դե ուզում ես հետս մտի, ես ինձ ջոգեմ, բերեմ, դու փեդով ստուգի, լավնա թե չէ։ Արա դնգեր քաշվում եմ։ Դե քելելի աղբեր, ես արի գնանք էլի աղբերական մի քաշվի, պրոստը քո խորուրդը պետքա, հեսա ապե, հեսա տրուսիկնոցը։ Բարև ձեզ տրուսլյանդիայի թագուհի։ Միս միած ներքնազգես է հարկավոր մեր կնվոջ համար։ Ազիս ճան, տես հազարը տարբերակ ունեմ, օրինակ ես թելով տարբերակը կընտրեի։ Թելովը ո՞ն է, չեչիլ։ Էդի տատին կուղարկի, էդի պեչի, ուրիշ ինչ կա։ Տեսեք, սենց բանկարամ առաջարկեմ, նայեք, ինքը մի քիչ ավելի փակ ակտրվածքը։ Փակը լավ է։ Բամբազյա լավ մատերիալ է, էլի։ Հələ մի հատ նայեք, ի՞նչ ասեք։ Հələ մի վարկյան կարելի է, միաց։ Ազիս ջան, բայց Վիգենիայի կանոններից ելնելով մեջը ձեր չտաս։ Всё, չէ, մեջը ձեր չեմ տա, մի հատ պրոստե ցույց տամ, էլի մասնագետին։ Լավ։ Կոլիբ ջան, հələ նայ եսի ոնց նա, ախպեր։ Շատ լավ մատերիալ է։ Հա՞, մելը բեր մոտիկ էլի հոպա։ Մի քիչ է։ Կնիկը սրանից ունի ապեր։ Չի
Ես չջոգ ես, ինչ գիտես որ կլեպ։ Արա ինչը չջոգիր, որ ընգիր ես զրտակի հարևանեմ լվասկը, որ պրումա, պրումա հենց ըտե ես ընգիր։ Հա չոլկիս նման, հա։ Հա, առազատ, ուրիշ։ Սերանից պարզվում ունենք։ Հա, իսկ ես վերևինները ես բանը վերևի տրուսիկի վերխերը որ կա հա ես դես բանը էլի կտորից ակնոցները մեծ կտորից ակնոց ազիշ ջան այդ ցավը տանեմ նույնիսկ ասեմ էլի ախպեր դոշի չեխոլի հետ ա հա ես ազիշ ջան ինչ արժի դրա 50000 դրամ ա կոմպլեկտով իրա հետ տան Ոնց 50000 ներքնած գեստի։ Այո, այո։ Ես իսկի վերնած գեստիս այդքան չեմ տալի։ Դժվել եք հելան քստի ծախպեր հորիսովի զգացի։ Ինչ գներ ախպեր, ես չեմ ճոգում, էսի ոնց անենք, բա ինչ նվիրեմ կնգած կելե։ Բա դու ինչ ես նվիրելու ձեր ոնց։ Օրը ցավը տանեմ, լավա իշաս, ես մայրիկիս սիրեմ մի բան կառնեմ ախպեր ջան, իմ ճաշակով չգիտեմ։ Գնամ նայեմ էլի ախպեր ջան, տենամ։ Բայց ինչ։ Երևի կոշիկ էլի իմ ճաշակով եկալ եմ։ Մորիս արեմա։ Ուրի սորե որը կլեպին ինչ կա ոչ կնիկ ունի ոչ երեխա մայրական ոտերի մասին ա մտածում բա ինչ Շո ցավը տանեմ Շո արար Որը իմ ճաշակը վազիվ կոշիկ եմ քթա ախպեր տանեմ մաման ակտի Կարելի է նայել ձեր ճաշակը նա Նա ցավը տանեմ Հասա Ուրիշի Հանը լապը ինչ ասեմ, նա ատուրի չոտկի է կպցրել ես ապեր։ Տանեմ ես իմ աման ապեր։ Իրար հետ սիրունքը կայլ եք էլի։ Հաստատ ապ, իրան որ թողում ես անճաշակ բաները արվում էլի ապեր։ Ես չեմ հավանում էլի մայրական չաշակ։ Ապեր ես դե, որ կոմոտ ոնց Ախպեր ես բքել եթանք վարկ վեկալ ենք գոնե։ Արի գնանք ինձեցի չէ ասում։ Դե որ էլ ես իմ երաշխ քավոր է։ Ես չեմ կարալ եմ։ Խի ախպեր։ Դե ես ինքան եմ վարկերս ուշացրել վարկաբեկված եմ ապեր։ Ոյ հուրի սորի, բա ինչ անենք, ով կարալնի երաշ քավոր ախպեր։ Ես չգիտեմ։ Մի հատ այդ վարկի համար բա ում դիմենք ախպեր, ես էլ չգիտեմ, որ ում դիմենք ախպեր։ Ով կարա օգնի էլի։ Գվենը, գվենը։ Թզբեխիտ մեջ ռոպե կա։ Ահա, դավայ զանգեմ։ Ալո, գվեն։ Ալո։ Գվեն։ Գվեն էլ մեր հետ չի։ Այսօր իրա բանի գիտանամացել է։ Վայքու, վայքու, վայքու։ Կոնկրետ քուչ է, օբշի վայարա, հայարա, վայարա, արա գվենը մահացել է, այչ ես ես մնացի վարկեր է ախպեն, այս ես մեր ընգիր են, ուրի ճան, մեր ընգիր ոչ է չենք աստր է աչող անենք, մի հատ վայարը խոսը դիական չի գոնե։ Հեսը։ Գվեն ես լիտի մինյան լիշեր։ Հորը սարե բարի ապը։ Հորը տղեք ժան, ինչ եք անում, ախպեր ժան։ Արա իմ մմր թունելով ստենց վսալ են հետում էի, արդեն սպիտակ լուսն էի տենում, արա։ Վրացև ստրեջով հետ եմ գալի, ախպեր։ Դրախտեց մեկը ես եմ ինչ-որ դեքըվուր կյավեր տվեց իչըցին դժող, ոչ իմ սաղ պրեիսպորնի խարնել եք իրար, ինչ է էլի, ախպեր ժան, արա։ Արա գվեն ժան, ծավը տանեմ, նախ մի բորբոքվի ախպեր, կեզի պրոստ ընգերավարի ուզում ենք տենայինք անձան պասենք ողորմը։ Ապրես, ախպեր ես։ Ընգեր ես, մեզի չերս երրորդ մարդ չենք ուզում ատես բաները փոխանցենք։ Երկրորդը ախպեր ջան, մի հատ ասենք լավության կարիքը տունենք էլի, նենց լավություն, որ ասենք ժամանակին ես քեզ արել եմ, հիմի ասենք այդ մի տիպի բանը մեզ ա պետք ծավը տանեմ։ Ինչ լավություն ես արել, ախպեր ջան։ Ոնց ախպեր։
Անգեր չես հիշում, որ մի անգամ ծուր ձմերով աղբեր այատում կանգնած էինք մինուս հարուր ընգեր, որ գրխովիճակ քիթը ջարդի լացելով վելարտուն։ Հա, հիշում եմ աղբեր։ Բա որ չկպեի մնալու էր սարեր հիվանդաներ, չէ ընգեր։ Այդտես մի հատ լավություն է մեզ։ Մի հատ լավություն է ինձ, ա պետք ցավը տանեմ, մի հատ լավություն է ինձ, ա պետք մեռնեմ ես քո սրտին։ Աղբեր ես, հլը մի վարկյան չշարժվես։ Չշարժվես, ցավը տանեմ, դու մեկը կարում ես։ Ցավը տանեմ, մի հատ լավություն էլ մեզ, ա պետք մեռնեմ սրտին։ Աղբեր ես, բանը, ես օբժի բեսամ աղբեր ես, մի հատ բանը էլ, ես նոր տարվա նվերներն ա ցավը տանեմ։ Մի հատ գիտես ինչ ա պետք, պետքա որ գնաս բանկում, ուբշի բանկում ապե, որ կլնես իմ երաշխավորը ապեր։ Ի հրը, արեց կայվը վատեն կլնում, արա ես չեմ ասկնում, արա, արա ես մերել եմ աղբեր, գնացել եմ, որ վարկեր ես չտամ, հատուկ դուք ինձ կանչում եք աղբեր, որ ես երաշխավորը լնեմ, չեմ կարա աղբեր ջան, ես չեմ լնի աղբեր, հետում եմ աղբեր, հետում եմ մերնեմ աղբեր։ Երա գվենի կրող եմ միատ էլ ես ուզում լավություն անեմ քթիդ, ուզում ես։ Չէ աղբեր, չէ ուզում։ Ես ուզում էի, բայց լավ նայ։ Աղբեր ես, դե բանանենք, ուրեմն գնանք կանգնենք այդ բաների, դու պրոբլեմ ունես ինչ-որ։ Աղբեր դե մացած մատկաց պասպորտը տալիս են, ես պասպորտ չունեմ աղբեր։ Աղբեր ես, ես այդ նախընտրական շտաբում ծանոթ ունեմ, սաղ մեռածների պասպորտները իրանց մոտ է, ես իմ խի, ես իմ խի։ Գնանք աղբեր ես, կվեկալենք էդի, պրոբլեմ չկա, վսյո դի գնացինք աղբեր, հեսա ինձ ստեղել աղբեր ես, բանկա, բանկա, հեսա, աղբեր, բարև ձեզ, դուք եք վարկոլը։ Այո։ Մեզ մի հատ վարկա պետք ձևակերպել։ Վարկա պետք, երաշխավոր ունեք։ Հես եմ երաշխավոր եմ։ Որ նա չմուծի դուք տեր եք։ Տեր եմ, տեր հայր, տեր եմ։ Բա խավոր եմ։ Ասեք ձեր անուն ազգանունը։ Մեսրոպիկ։ Բա ազգանունը։ Ազգանուն չկա, ճիշտ Մեսրոպիկ։ Ստեղ մեզ մոտ ցույց է տալիս, որ դուք ունեք արդեն ապարիկ վերցրած, այնպես որ չենք կարող տալ ձեզ։ Ինչ ապարիկ։ Արա հա լավ, լավ, աղբեր, հիշա քելեք։ Այ մերն ջրի կփա։ Աղբերս ասա եկի, հասնեք չէ։ Աղբեր քելեք լավ, ապե ոբսրանցից գորշ ունեք։ Ինչ ապարիկ ասես կնում։ Աղբեր ասեք ապարիկ։ Աղբերես ոչ։ Ապա ես կփագեմ, ինչ չէ։ Աղբերս սաբները տանեմ, պետք չի էլի ապեր, ապարիկը պետք։ Ինչ ապարիկ։ Այ մի լավ էլի, հայրիկ ջան, մի վարկյան աղբեր։ Ասել ես ինչ ապարիկ։ Ինչ ասես ապեր, չասես։ Ինչա ցավը տանեմ։ Էպիլատոր։ Դրա համար չենք կարող մենք ձեզ ապարիկ տալ, որտեղ արդեն ունի վերցրած։ Հլեսի բռնի։ Էպիլա։ Արես, դեմ ես էլ է տղամարդկությանը տարա։ Արես, քեզի հնձում ես մեզ հոտ։ Արես, ես արոտա վայրերը տես մշակում արա։ Սկսել ես գյուղատնտեսությամբ զբաղվել արա։ Արես քո դոշին էպիլատորը կպել։ Ոպե չէ, դես բան չկա, ոպե չի եղել դես բան, ոպե, դես բան չկա, ցավն է տանեմ։ Դոշին էպիլատորը կպել, ոպե։ Արա, ոպե, դես բան չկա, տղեք ջան, ուղղակի, ոպե, just shut up, okay, just shut up. Ոպե, կլեպ, դաժե չի էլ օգնե, կլեպ։ Ապե մենակ մազերն ա բարակե, ապե գվեն, ապե ոսկիս լավը չկա մեկա, գվեն ոսկիս լավը չկա, արես մենակ թողեցին ինձ իմ ընկերներ, արես կիդնյակ արեցին, արես ինչ եղավ իմ հետ, մորս արեմ, ոչինչ, ես կմնամ ես բոմշի նման կերկեմ, ու մուրած կանություն կանեմ, փող կհավաքեմ, ոչինչ դուք ինձ պետք չէ։ Only you can see the tears in the world you left behind. If only you could hear my heart just one more time. Even when I close my eyes, there's an image of your face, and once again I come to realize you're in life.
ես ձեր ցավը տանեմ։ Ձեր աղբորը մենակ չթողեցիք, եկաք որ երկինք իրար այդ փող աշխատենք։ Չէ, արա պրոստը սիրում ենք ես երկը գնա փողերը փագայ բեգուձի։ Ոչ, չէ, արա, եկ, արա, ծավալ, ուրիշ արա, մենք չենք։